Ավակի սիրելի բնակիչն եմ։ Սեպտեմբերի 21-ին մեր համայնքում տեղի ունենա տեղական ինքնակառավարման մարմինների և ավականու ընտրություններ։ Ընտրություններ, որոնցում միասնաբար պետք է որոշենք, թե ինչպիսի համայնքում ենք ցանկանում ապրել առաջիկա 5 տարիները։ Քաջարանցին գիտի և ումակ է միասնական ունենք։ Ապացույց համաճարակի և հատկապես 44-օրյա պատերազմի ընթացքում ցուցաբերված աննախադեպ համախմբվածությունը։ Համախմբվածություն, որով յուրաքանչյուրս հպարտանալու իրավունք ունենք, համախմբվածություն, որ օգնեց հաղթահարել այդ ցավոտ ու դաժան փորձությունները։ Համախմբվածության մեկ այլ օրինակ է բարեկա քաջարան ունենալու ընդհանուր երազանքը, որը քայլ առ քայլ իրականություն է դարձել։ Մենք դեպի միասնություն անվանում նպատակով գալիս ենք շարունակելու մեր կիսատ թողած գործը։ Դեպի միասնություն միասի անուն քաջարանը, ահա մեր կարգախոսը։ Այն չենք ընտրել, այլ ընդունել ենք որպես օրվա հրամայական, քանզի այսօր միասնությունը միակ ճշմարիտ ճանապարհն է։ Մեր ազգի պատմություն անընդհատ պայքարի անվերջանալի շարք է, որում հաղթանակների պակասը միայն մեկ պատճառով է՝ պառակտում։ Մենք միասնաբար պետք է ընտրենք միասնությունը հանուն մեր ապագա հաղթանակների։ Պատմության մեջ մեր արժանապատիվ տեղը համարագրելու և հանուն քաջարանը։ Քրեաթերթիկում մենք 25-րդ համարն ենք։ Սեպտեմբերի 25-ին, ընտրելով համար 25-ը, դուք առաջնությունը կտաք միասնության ու միասնական քաջարանին։ Փառք միասնական քաջարանի, փառք աշխատավոր քաջարանին։